Ազգային արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնությունը պահանջում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Կամքն իր բողոքի ձայնը նախ բարձրաձայնեց ավտոերթի միջոցով Երևանի փողոցներում։ Այնուհետև մեքենաների շարասյունը կարճ ժամանակով կանգ առավ ազգային ժողովի դիմաց։ Իշկան մարդ դուս կա փողոց, որ դու հասկանաս, որ ժողովրդի դեմ ես քնում։ Հայ ժողովուրդը չի ուզում հերացել։ Թույլ չենք տա կործանել մեր կրթական համակարգը, կարգախոսով բողոքի ակցիայի մասնակիցների հաջորդ և վերջին կանգառը կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության շենքի մոտ էր։ ԿԱՄՔ նախաձեռնության ղեկավար Վահագն Չախալյանը հայտարարեց, բողոքի ակցիաները կշարունակվեն մինչև օգոստոսի 28-ը։ Հավելեց, թույլ չեն տալու, որ ԿԳՄՍ-ն իրականացնի հակահայկական ծրագրեր։ Թույլ չեն տալիս, որպեսզի բացեն մեր դաբրոստերը։ Թույլ չեն տալիս, որպեսզի կապտեն մեր դաբրոստերին, մեր երեխաներին, որպեսզի Լազարոտեի կոնվենցիան մտցնեն հայկական դաբրոստեր։ Ակցիան ավարտվեց, երբ ցուցարարներից մի քանիսին բերման ենթարկեցին հակահամաճարակային կանոնները չպահելու հիմնավորմամբ։ Ոստիկանության օրինական պահանջն էլ չկատարելու համար վարչական վարույթ կազմվեց Վահագն Չախալյանի նկատմամբ։ Մենք այսօր մինչև ուշ երեկո մեր իրազեկման աշխատանքներն անել ենք, վաղը ժամը 13:00-ին նորից ենք տեղ խաղացել։